Հայկական արտադրության թոքերի արհեստական շնչառական սարքը ինժեներական թիմը ստեղծել է 6 ամսում։ Գաղափարն առաջացել է համավարակի ընթացքում։ Արդեն նախագծել են 5 նմուշ, պետք է անցնեն կլինիկական փորձարկում։ Ինժեներական ընկերությունը պլանավորում է արտադրանքը հանել նաև միջազգային շուկա։ Այս սարքը նախատեսված է, երբ որ մարդը չի կարողանում ինքնուրույն շնչել, անգիտակից է գտնում է հիվանդանոցում, նրան միացնում են վենտիլյատորին եւ դրա միջոցով ինքը ստիպում է, որ մարդու թոքերը շնչեն։ Ինժեներական ավելի քան 30 ընկերություն իրենց նորարար գաղափարներն ու արդեն պատրաստի նախագծերը ներկայացնում են Հայաստան ինժեներական շաբաթ տարվա հաշվետու միջոցառմանը։ Ոլորտի մասնագետները հետևում են աշխարհում պահանջարկ ունեցող նորարար գաղափարներին, ստեղծում տեղականը, հայկականը։ Ներկայացնում ենք էկզոկմախ քայլաբեր սարքերը։ Առաջարկվող երկու սարքերը մարդուն օգնում են քայլել։ Գաղափարն առաջացել է զինհաշմանդամների հետ աշխատելու ընթացքում։ Նպատակը տղաների համար հարմարավետ պայմաններ ապահովելն է։ Ստեղ անգամ ցույց է տալիս, թե օրվա ընթացքում քանի քայլ է կատարել, ինչ կալորիականություն, քանի մետր է քայլել, ու դա ընդհանուր գնում է սերվեր։ Սերվերում վերականգնողական կենտրոնը, թե սոցապ նախարարությունը կամ անպահովագրական ընկերությունը կարողանում է մոնիտորինգ անել, ըստ դրա արդեն որոշել մարդու առողջական վիճակի դինամիկան։ Կարևորը գաղափարն է, որը հետագայում կդառնա արտադրանք։ Հենց այս սկզբունքով մասնակիցները բուհերում ուսանողների հետ իրականացնում են անհատական նախագծեր։ Ուսանողների ստեղծած արդեն պատրաստի ալեհավակների նմուշները ցուցադրվում են տաղավարում։ Այս մի անտենան, որ դիպլոմային աշխատանք է, ինքը իրանից ներկայացնում է ուղղորդված անտենա, որը օգտագործվում է օրինակ անոթաչու թրջող սարքերի դեպքում ավելի պաշտպանված կապ ստանալու համար։ Պատերազմից հետո շատ ընկերություններ խորացված ուսումնասիրեցին եւ սկսեցին նախագծել անոթաչուներ։ Գևոր Կարաքելյանի թիմը արդեն ստեղծել է 3 տիպի թրջող սարք։ Դրանք ունեն նաեւ հատուկ շարժիչ, որը հզորություն է տալիս սարքին։ Կոնկրետ այս տեսակը ինքը նախատեսված է փոքր բեռների տեղափոխման համար, միջով 15 կիլոգրամ բեռները կարողանում տեղափոխի մոտավորապես 50 կիլոմետր հեռավորության վրա։ Պլաներ տեսակի մեր անոթաչու թրջող սարքը ինքը ավելի շատ հետախուզական ոճի ապարատ է։ Ընկերությունների ստեղծած նախագծերը Հայաստան ինժեներական շաբաթի շրջանակում կցուցադրվեն նաև մարզերում, հետո կամփոփեն տարվա կատարած աշխատանքները։ Վահե Դավթյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։